Բարև, սա հովիվ Դեյվիդ Սքարլեթ Հորթոններն են, Ֆլորիդայի Թեմփա քաղաքից։ Շուտով մենք գալու ենք Հայաստան միայն մեկ ծառայության համար և կցանկանայինք, որ դուք միանաք մեզ։ Ծառայությունը տեղի կունենա հինգշաբթի, մայիսի 22-ին ժամը 12:00-ին, Աստծո շնորհի միջազգային եկեղեցում։ Եկեղեցու հասցեն է. Արցախի պողոտա 1, դրոպ 1, Սասունցի Դավիթ մետրոյի կայարանի մոտ։ Եկեղեցու հովիվն է Ֆիլիպե Մենեզեսը։ Իսկ այժմ հովիվ Սքարլեթը կպատմի, թե ինչ պետք է սպասել ծառայության ժամանակ։ Օ, սա լինելու է հրաշալի ժամանակ Տիրոջ հետ։ Նա գործում է հրաշքներ։ Եկեք սպասումով, ստանալու ձեր հրաշքը։ Ամեն։ Կրկին հիշեցնում ենք. Երևան, Հայաստան, մայիսի 22, ժամը 12:00։ Միայն մեկ ծառայություն։ Եթե ես ձեր փոխարեն լինեի, շուտ կգայի, լավ տեղ զբաղեցնելու համար։ Ես հավատում եմ, որ շատ մարդիկ կցանկանան գալ։ Ինչպես մի ավետարանիչ ասում էր. «Բերեք ընկերոջը և կիսվեք հրաշքով»։ Եկեք միասին հավատանք, որ Հայաստանում Աստված պատրաստում է մի հզոր և մեծ բան։ Մենք շատ ոգևորված ենք։ Սա մեր առաջին այցն է Հայաստան, բայց հուսով ենք ոչ վերջինը։ Անհամբեր սպասում ենք ձեզ տեսնել։ Աստված օրհնի ձեզ։ Ամեն։